Շնորհակալություն, հարգարժան նախագահներ, հարգելի падգամավորներ։ Համոզված եմ, որ բյուջետային քննարկումների այս փուլի ամփոփումը հենց այս օրակարգով պատահական չի եւ խորհուրդ ունի իր մեջ, որովհետեւ ենթադրվում է, որ այսօրվա օրակարգում ներառված միջոցառումների արդյունքները նախանշելը եւ այդ արդյունքներին հասնելը բանալին է այն խնդիրների լուծման, որոնց մենք առերեսվում ենք մշտապես, մասնավորապես նկատի ունեմ։ Եթե անալոգիայով դիտարկելու լինենք, ապա մարմնի, մտքի եւ այդ երկուսի համատեղությունը կամ երկուսի օգտագործման կարողությունը պարփակող մշակույթի վերաբերելի միջոցառումների մասն է լինելու այսօրվա քննարկումը։ Ես ձեզ չեմ ծանրաբեռնի այդ պատճառով հարկաբյուջետային քաղաքականության տրամաբանությամբ, մասնավորապես նաև հաշվի առնելով, որ այսօր առավոտյան նույնիսկ առիթ եղել է դրան անդրադառնալու, բայց դա ամենևին չի նշանակում, եթե հարցեր կլինեն ընդհանուր բնույթի կապված, ընդհանուր քաղաքականության հետ հարկաբյուջետային, ես դրանց չեմ արձագանքի, ճիշտ հակառակը պատրաստ կլինեմ պարզաբանել, թե ինչպես է նախագծվել 2021 թվականի բյուջեն եւ առասարակ ինչ սպասելիքներ կարող ենք ունենալ։ Ենթադրվում է, որ կրթությունը, գիտելիքը այլընտրանք չունեն եւ այդ երկուսը տրամաբանական է, որպեսզի կարողանան իրենց հետ նաեւ վերել առողջ օրգանիզմներ եւ այսօր սպորտի, կրթության, գիտելիքի եւ մշակույթի թեմայի հետ կապված պիտի ուղղակի ասեմ, որ մենք դեռևս շատ անելիքներ ունենք եւ մի կարճ ընդամենը անդրադարձ կանեմ բյուջեին, մենք որդեգրել ենք այն քաղաքականությունը, որը թույլ է տալիս մեր ներկա սահմանափակումները ընթացիկ ծախսերի գծով լրացուցիչ պարտավորություններ չստանձնելուն է վերաբերում գործը, հարցը, եւ հետեւաբար այդ տրամաբանությամբ էլ նախագծվել է։ Բայց ուզում եմ, որպեսզի որպես համեմատություն մենք վերցնենք 2019 թվականի բյուջեի մասին օրենքով հաստատված թվերը եւ դրա հետ փորձենք համեմատել, իսկ այդ դեպքում մենք կտեսնենք, որ 2021 թվականի նախագծով 10% աճ է ենթադրվում կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի բնագավառում հատկացումների հետ կապված, իսկ ընդհանուր առմամբ բյուջեի ցուցանիշը հատկացումների 177.6 միլիարդ դրամ է, կամ շուրջ 16.6 միլիարդ դրամով ավելի, քան 2019 թվականի ծրագրային ցուցանիշն էր։ Ես, ինչպես եւ սկզբում խոստացել էի, ձեռնպահ կմնամ ըստ միջոցառումների մանրամասներին անդրադառնալու, որովհետեւ դրանց թվային ցուցանիշները կամ ֆինանսական ցուցանիշները շատ չեն կարողանա բացահայտել այն արդյունքները, որոնք ակնկալվում է, եւ իմ գործընկերներն այստեղ են եւ հնարավորություն կունենան անդրադառնալ հարցի բովանդակային կողմին, հետեւաբար ձեր թույլտվությամբ նախարարության կողմից իրականացվող ծրագրերի հետ կապված այդքանով ես կսահմանափակվեմ։ Իսկ հանրային հեռարձակողի խորհրդի բյուջեով 2021 թվականի համար ծրագրերի ֆինանսավորման նպատակով նախագծում 6.7 միլիարդ 51 միլիոն դրամ է նախատեսված, ինչը 2020 թվականի հաստատված բյուջեից փոքր է, ուղղակի միանգամից պարզաբանեմ, որ այդ փոքր լինելը բացատրվում է նրանով, որ ավարտվել է մինչ այդ ստանձնած վարկային պարտավորության սպասարկումը, դրանով պայմանավորված այդ չափով գործնականում նվազեցվել է խորհրդի բյուջեն։ Հանձնաժողովի համար բյուջեով նախատեսված, խոսքը վերաբերում է հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովին, բյուջեով նախատեսվել է 313 միլիոն դրամ, համեստ ցուցանիշ է, ինչը ըստ էության հանձնաժողովի աշխատակազմի պահպանման համար նախատեսված ֆինանսական միջոցների արտացոլումն է։ Այստեղ ձեր թույլտվությամբ ես կանգ առնեմ, եթե հարցեր կլինեն, կփորձեմ պարզաբանել։ Շնորհակալություն, պարոն նախարար։